Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Փարիզում այս րոպեներին ընթանում է ֆրանսիական դիմադրության հայ ազգի հերոս Միսաք Մանուշյանի և նրա կնոջ Մելինեի վերահուղարկավորման արարողությունը։ Նրանց աճունները ամփոփվում են Ֆրանսիայի մեծագույն գործիչների պանթեոնում։ Այս կերպ Միսաք Մանուշյանը կդառնա դիմադրության շարժման առաջին օտարազգի հերոսը, որը մուտք կգործի Ֆրանսիայի մեծությունների աճունները ամփոփող տաճար։ Պանթեոնում տեղի ունեցող արարողությանը մասնակցում են Հայաստանի վարչապետը և Ֆրանսիայի նախագահը։ Մենք հնարավորություն ունենք մի փոքր հետևել արարողության ընթացքին ուղիղ եթերում։ Regarde, troublé, ce moment troublé qui tombe, ce moment sur la roue de l'année, autour de moi, on dirait que chaque chose, mon âme ce soir, est une mer en furie, le vent dément de la vie bat, dans la voile ruinée, de mes pensées. Il faut que ma vengeance se réalise dans l'art entre les hommes. Et non réalise car c'est trop bas. Car c'est trop bas pour les hommes. Et ça ne vaut pas la peine. Car c'est trop bas. La vie est trop courte. Et ça ne vaut pas la peine. Il ne faut pas perdre de temps avec des passions. Il ne faut pas perdre de temps avec des passions. Aujourd'hui, c'est le premier jour du congrès antifasciste. Je viens dans la salle antifasciste. Je suis également envoyée dans la salle antifasciste. Comme déléguée, parmi 3500 délégués, qui représentent des millions d'ouvriers, qui sont venus des millions pour dialoguer. Ils sont venus débattre pour décider et décider des moyens par lesquels il faut combattre le fascisme. Il faut combattre le fascisme. J'ai le désir infini d'entrer dans les rangs du Parti communiste, d'entrer dans les rangs et de me consacrer à la lutte sociale. Et de me consacrer à la lutte sociale. Une étrange impression et m'inspire le fort un poème d'écrire un poème. M'inspire le fort la lumière contre lequel la lumière germe dans mon esprit. Dont le thème va être la souffrance. Dont le thème va être la souffrance. Les pans de la nuit sont tombés. Les pans de la nuit en silence sur la taille nue sur la Méditerranée, enivrée de soleil. Telle la coupole arrondie du temps, le ciel constellé est descendu sur la mer, dans l'horizon illimité. Et comme le bateau au plus profond nocturne de la mer, captif de l'étendue mystérieuse, comme l'écume qui, dans une course folle, jaillit à l'arrière. Mes pensées me suivent et mon âme, enfiévrée, avance. J'ai laissé derrière moi mon enfance au soleil, nourrie de nature, et ma noire condition d'orphelin, tissée de misère et de privation. Je suis encore un adolescent, ivre d'un rêve de livres et de papier. Je m'en vais, mûrir par le labeur de la conscience et de la vie. Le désir est infini et semblable à cette mer illimitée, inexplicable, comme le mystère insondable des ténèbres. Je désire jouir de la lumière de la sagesse et de l'art et du vin et arracher dans le grand combat de la vie de précieux lauriers. Indispensable comme l'alimentation quotidienne. Je dois chaque jour nourrir ma pensée et mon âme de savoir et de poésie, pour ne pas être brûlé dans ma vie quotidienne, pour me renforcer, me fabriquer une cuirasse face au combat social de chaque jour, pour affronter et me tenir le front haut
devant le sévère et implacable juge qu'est ma conscience. Je me libère relativement de ce combat quand je parle avec mes plus grands et plus sincères amis qui sont mes livres. Le 6 février 1934, Missak Manouchian adhère au Parti communiste. Quelques mois après, il prend la direction du journal Zangou, de la section française du Comité de secours pour l'Arménie, le HOK, qui rayonne largement dans la diaspora arménienne. C'est là qu'il croise la route de Méliné Assadourian, délégué du comité communiste de Belleville, une orpheline devenue, comme lui, apatride du génocide des Arméniens de 1915. Méliné est arrivée à Paris en 1929, où elle a été accueillie par Misha et Knar Aznavourian, parents de Charles Aznavour. Elle deviendra la compagne de Missak Manouchian et la complice de ses combats. En 1939, il s'engage dans l'armée française et demande à être naturalisé comme il l'avait fait en 1933. En vain. Il est arrêté et libéré à plusieurs reprises. Une fois le pacte germano-soviétique rompu, soulagé comme nombre de ses camarades étrangers, il devient responsable de la section arménienne à Paris de la MOI, la main-d'œuvre immigrée, une structure mise en place dans les années 1920 par le Parti communiste français. Cette section édite clandestinement des tracts et des journaux et aide les combattants qui mènent à la lutte armée. Bam, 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 bam.
Մինչ այս արարողությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ելիսեյան պալատում հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Մինչ փակ դռների հետևում քննարկում նրանք հայտարարություն են արել լրատվամիջոցների համար, անդրադառնալով մի շարք հարցերի, այդ թվում պաշտպանական ոլորտում համագործակցությանը։ Շնորհակալություն հայտնել այսօրվա հրավերի եւ ինձ եւ Հայաստանի Հանրապետության պատվիրակությանը այս հիրավի դարակազմիկ եւ էմոցիոնալ իրադարձությանը մասնակից դարձնելու համար եւ իսկապես մեծ պատիվ է մեզ համար այսօրվա միջոցառմանը եւ արարողությանը ներկա գտնվել։ Կարծում եմ նաեւ այսօրվա իրադարձությունը ցույց է տալիս մեր երկրների եւ ժողովուրդների միջեւ առկա հարաբերությունների խորքը, որովհետեւ դրանք ոչ միայն քաղաքական, տնտեսական, մարդկային, մշակութային են, այլ կարծում եմ մեզ կապում է խորը էմոցիոնալ կապեր եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել ձեր կայացրած որոշման համար։ Գաստարյանի Շարլ Ազնավուրի հայամյակը եւ ես հույս ունեմ, որ սեպտեմբերին Երևանում մենք միասին կմասնակցենք Ազնավուրի հայրամյակին նվիրված գալահամերգին եւ ուզում եմ պարոն նախագահ եւս մեկ անգամ ընդգծել իմ հրավերը պետական այցով Հայաստանի Հանրապետություն այցելելու։ Պիտի ընդգծեմ նաեւ Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու գործում ձեր ներդրումը։ Պարոն նախագահ, հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի դիմադրողականության գործում ձեր ցուցաբերած աջակցության համար։ Դուք ընդգծեցիք, որ պաշտպանության ոլորտում մեր հարաբերությունները ըստ էության մենք նոր հարաբերություններ ենք հաստատել, ինչը էական է տարածաշրջանում անվտանգություն եւ կայունություն ապահովելու համար։ Այդ առումով հայտնի է, որ կան քննադատություններ եւ ես ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը ինչպես եւ ասացի ճանաչում է իր բոլոր հարևանների տարածքային ամբողջականությունը եւ այս առումով Հայաստանի Հանրապետության պաշտպանական կարողությունների զարգացումը որևէ մեկի մոտ չի կարող անհանգստություններ առաջացնել, որովհետեւ մեր միակ խնդիրը տարածաշրջանում ճիշտ բալանս ձևավորելն է եւ միայն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ինքնիշխան միջազգային հանրության կողմից ճանաչված տարածքը, սահմանները, տարածքային ամբողջականությունը, անկախությունը պաշտպանելը եւ մեր երկրի դիմադրողականությունը մեծացնելը եւ նաեւ ուզում եմ ընդգծել, որ առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում ձեզ հայտնել Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին ձեր աջակցության համար եւ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությանը ձեր աջակցության համար այս համատեքստում իսկապես մեր նոր դինամիկ փուլ ենք մտնում նաեւ Եվրամիության հետ մեր հարաբերություններում եւ այստեղ պիտի ընդգծեմ Ֆրանսիայի եւ ձեր անձնական աջակցությունը այս գործում, որովհետեւ Եվրամիությունը նաեւ մեր երկրի ժողովրդավարական բարեփոխումների եւ ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման համար ունի առանցքային նշանակություն։ Դուք կարող եք ապավինել Ֆրանսիայի աջակցությանը անկախության, տարածքային ամբողջականության պահպանման, ժողովրդավարական ընթացքին ու խաղաղության ձգտումների հարցում։ Այս պահին, երբ մենք նշում ենք Միսակ եւ Մելինե Մանուշյանների հիշատակը, պատերազմական հանցագործությունները շարունակվում են Եվրոպայում։ Եվ հանուն ազատության պայքարը առավել քան երբևէ պահանջում է պայքար անպատժելիության դեմ։ Մեր հանդիպումը թույլ կտա խոսել Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման քննարկումների մասին։ Վերջերս Սյունիքում տեղի ունեցած միջադեպերը վկայում են, որ էսկալացիայի վտանգը իրական է մնում։
Ֆրանսիան ցավում է, որ փետրվարի 12-ի կրակոցի հետևանքով վիրավորվել է ադրբեջանցի, բայց Ֆրանսիան ափսոսանք է հայտնում Ադրբեջանի անհամաչափ պատասխան հարվածի համար, որի հետևանքով հայկական կողմը ունեցավ 4 զոհ և 1 վիրավոր։ Ֆրանսիան կշարունակի աջակցել արդար և կայուն խաղաղությանն ուղղված ջանքերին։ Մենք համոզված ենք, որ դրան կարելի է հասնել միայն միջազգային իրավունքի, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանները անձեռնմխելիության հարգման դեպքում։ 22 թվականին Պրահայում կայացած հանդիպման ժամանակ Ալիևի հետ դուք վերահաստատեցիք ձեր հանձնառությունը Ալմատայի հռչակագրին, և անհրաժեշտ է, որ Ադրբեջանը փարատի երկիմաստությունը Հայաստանի տարածքային ամբողջականության և քարտեզների հարցում, որպեսզի բարեխիղճ աշխատանք կատարվի սահմանների, սահմանազատման և սահմանագծման համար, ինչը հիմք կծառայի սահմանին ուժերի երկուստեք հետքաշման համար։ Մենք կոչ ենք անում նաև կատարածել Արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի նոյեմբերի 17-ի որոշումը։ Համաձայն դրա Ադրբեջանը պետք է ապահովի այն, որ անձինք, ովքեր լքել են Ղարաբաղը 2023 թվականի սեպտեմբերի 19-ից և ցանկանում են վերադառնալ, կարողանան դա անել անվտանգ, անարգել և արագ։ Մենք ցանկանում ենք, որ Հարավային Կովկասը լինի խաղաղության, ինտեգրման և համագործակցության տարածաշրջան, և անհրաժեշտ է, որ հաղորդակցության ուղիները նույնպես լինեն ինտեգրման գործոններ և ոչ թե պառակտման։ Ողջունում եմ ձեր խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Մենք կշարունակենք աջակցել Հայաստանում ենթակառուցվածքների զարգացմանը մեր ձեռնարկությունների մասնակցությամբ։ Կշարունակենք զարգացնել համագործակցություն պաշտպանության ոլորտում։ Ֆրանսիան տվել է իր համաձայնությունը պաշտպանական զինտեխնիկայի մատակարարման համար, և Ֆրանսիան կշարունակի այդ ոլորտում իր պատասխանատվությունը, չցանկանալով էսկալացիա։ Հայաստանը պետք է օգտվի խաղաղության եվրոպական գործիքակազմից։ Գիտեք, որ բառերից այն կողմ Ֆրանսիան Հայաստանի կողքին է, որովհետև արդարադատությունը, ազատությունը և միջազգային իրավունքը մեզ համար կարևոր են։ Վարչապետ Փաշինյանը Փարիզում հանդիպումներ կունենա նաև Ֆրանսիայի Սենատի նախագահ Ժերար Լարշեի, վարչապետ Գաբրիել Ստալի, Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոյի հետ։ Հայաստանը Ադրբեջանից ստացել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ հերթական առաջարկներ, այս մասին լրագրողներին ասել է Անվտանգության խորհրդի քարտուղար Հարմեն Գրիգորյանը։ Նա մասնակցել է Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության մեկամյակին նվիրված միջոցառմանը։ Սպառազինությունը, որը ձեռք է բերում Ադրբեջանը, ընդհանուր առմամբ տարածաշրջանը կայունացնելու համար չէ։ Այսօր այս մասին հայտնել է Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, հավելելով, որ հարցը վերաբերում է ոչ միայն Թուրքիայից, Իսրայելից, այլև այլ երկրներից Ադրբեջանի ձեռք բերած սպառազինությանը։ Հայաստանն առաջարկել է ունենալ սպառազինության վերահսկման մեխանիզմներ, որովհետև Գրիգորյանի վստահեցմամբ դա կարող է տարածաշրջանում լինել կայունության ու երկարատև խաղաղության հաստատման գործընթաց, եւ Հայաստանը շարժվում է այդ օրակարգով։ Նրա խոսքով հայկական կողմը միանշանակ համոզված է, որ զորքերի հայելային հետքաշումը հնարավոր միջադեպերը կանխելու լավագույն գործիքներից մեկն է։ Գրիգորյանն ասել է, որ Հայաստանն Ադրբեջանից ստացել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ հերթական առաջարկները։ Ադրբեջանի առաջարկներում, ըստ Անվտանգության խորհրդի քարտուղարի, մնում են որոշ հետընթացներ, որոնց մասին նախկինում Հայաստանի արտաքին գործերի նախարարը խոսել է։ Մեր հունվարի 4-ի պատասխանից հետո Ադրբեջանը ուղարկել է իր տարբերակը, եւ մենք շարունակում ենք աշխատել։ Հայկական կողմի համար առաջնահերթություն է քարտեզների միջոցով սահմանազատում եւ սահմանագծում իրականացնելը, նշել է Անվտանգության խորհրդի քարտուղարը, հիշեցնելով, որ դեռևս 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պայմանավորվել են, որ Ալմատայի հռչակագրի հիման վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ գոյություն ունեցել է սահման, այն միջպետական սահման, որպես այդպեսին Ալմատայի հռչակագրով ճանաչվել է, եւ այժմ մենք խնդիր ունենք այդ քարտեզները օգտագործելով խորհրդային միության վերջին տարիներին պաշտոնական մարմինների կողմից հրապարակված քարտեզների միջոցով գնանք այդ սահմանը վերարտադրենք։ Սա է խնդիրը եւ մենք ուզում ենք սրա շուրջ համաձայնություն գանք։ Արմեն Գրիգորյանի փոխանցմամբ քննարկումները շարունակվում են եւ վաղ թե ուշ այս հարցում գալու են համաձայնության, որովհետեւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ըստ նրա այլ քարտեզներ գոյություն չունեն։ Անվտանգության խորհրդի քարտուղարի փոխանցմամբ Հայաստանը եւ Ադրբեջանը պլանավորում են արտաքին գործերի նախարարների եւ փոխվարչապետերի մակարդակով նոր հանդիպումներ անցկացնել, սակայն մինչ այս պահը հանդիպման օրվա եւ տեղի մասին հստակ տեղեկություն չկա։ Արմեն Գրիգորյանը հաստատել է նաեւ այն տեղեկությունը, որ ռուս զինծառայողները խոչընդոտել են Եվրամիության դիտորդների մուտքը ներքին հանդ։
Այո, այդ խնդիրը կա եւ մենք հասցեագրել ենք այդ խնդիրը։ Մենք տեղյակ ենք այդ խնդրի մասին եւ փորձելու ենք հասցեագրել այդ խնդիրը։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության մեկամյակին նվիրված միջոցառմանը Արմեն Գրիգորյանը նշել է, որ Հայաստանը չի ցանկանում հանդիսանալ միայն անվտանգության սպառող, պատրաստ է նաև ներդրումներ ունենալ Եվրամիության ընդհանուր անվտանգության եւ պաշտպանական քաղաքականության քաղաքացիական առաքելություններում։ Նրա գնահատմամբ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը նպաստում է Հարավային Կովկասում կայունությանը եւ կարևոր գործոն է ընթացիկ իրադարձությունների մասով թափանցիկության ապահովման համար։ Գրիգորյանն ասել է, որ Հայաստանն անընդունելի է համարում առաքելության հասցեին տարբեր երկրներից հնչող անհիմն քննադատությունները եւ աջակցում է առաքելությանը իրականացնելու իր մանդատը ամբողջ ծավալով։ Հիշեցնենք, Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության հասցեին օրերս անհիմն մեղադրանքներ էր հնչեցրել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը, նշելով, որ առաքելությունը ոչ թե նպաստում է Հարավային Կովկասի կայունությանը, այլ զբաղված է հակաադրբեջանական քարոզչություն իրականացնելով։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարության վերաբերյալ հարցին ի պատասխան Հայաստանում Եվրոպական միության առաքելության ղեկավարը վստահեցրել է նշելով. Մեր առաքելությունը շատ հստակ ձևավորված մանդատ ունի, այն տեղակայված է Ադրբեջանի հետ միջազգային սահմանի հայաստանյան կողմում, զբաղվում է բացառապես նրանով, ինչ ուրվագծված է իր մանդատում, ապահովել իր ներկայությունը, բարեկություն իրականացնել հենց այն նպատակով, որ օգնի տարածաշրջանում ապահովել խաղաղությունը։ Սա այն է, ինչ մենք միշտ ենք արել։ Ցանկացած այլ մեղադրանք կամ զրպարտություն որևէ այլ գործունեությամբ զբաղվելու մասին բացառապես անհիմն են։ Վասիլիս Մարագոսը վստահեցրել է նաև, որ իրենք հաստատակամորեն միտված են խաղաղության եւ կայունության ամրապնդմանը տարածաշրջանում։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Ազգային ժողովի պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվել է զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումների նախագիծը։ Նոր նախագիծը վերաբերում է զինծառայողների համարժեք վարձատրության համակարգի ներդրմանը։ Երբ որ ասում ենք համարժեք վարձատրություն, նկատի ունենք երկու հիմնական գործոն։ Որքան բարձր է մասնագետի որակավորումը, այնքան բարձր է նրա վարձատրությունը, որքան ռիսկային է զինծառայողի ծառայության բնույթը, բնականաբար, հետևաբար նաև այդ ռիսկայնության աշնանով պայմանավորված բարձր վարձատրություն է ստանում։ Այս համատեքստում նախաձեռնվել են գործող համակարգի փոփոխություն եւ մի քանի ուղղությամբ։ Առաջինը դա ընդհանրապես պաշտպանության նախարարության համակարգում ծառայողների տարանջատումն է զինվորական եւ ոչ զինվորական ծառայողների։ Զինվորական ծառայողները իրենց հերթին բաժանվում են երկու խմբերի, մեկը դա մարտական գործողությունների պլանավորման, իրականացման եւ վերահսկման գործառույթներ ունեցողներն են, մյուսը զինվորականները, որոնք որ ոչ մարտական բնույթի գործառույթներով են զբաղվում, իրերթին ոչ զինվորականները բաժանվում են երկու խմբերի, դրանք են քաղաքացիական ծառայողները պաշտպանության համակարգում գործող եւ քաղաքացիական աշխատանքներ կատարողները։ Ինչպես հայտնի է, ընդունվեց եւ հիմա հաջողությամբ գործում է մարտական գործողություն իրականացնող ծառայողների ատեստավորման համակարգը, որը որ ենթադրում է, որ ատեստավորումից հետո վերահաստատելով մասնակիցների որակավորումը ստանում են անհամեմատ բարձր աշխատավարձ, քան նախկին։ Կոնկրետ այս նախագիծը վերաբերում է այն զինվորականներին, որոնք որ անմիջականորեն ներգրավված չեն մարտական գործողությունների պլանավորմանը, կիրառմանը եւ վերահսկմանը, դրանք են իրավաբանները, կապիտալ շինարարության զորքերի բնակավորման ծառայողները, ֆինանսիստները, զինկոմիսարիատի զինծառայողները, ստանդարտիզացիայի ծառայության զինծառայողները, գործավարներ եւ այլն։ Այսինքն սրանք ըստ էության հիմնականում ապահովման կամ սպասարկման գործառույթներում ներգրավված զինծառայողներ են, որոնք որ իրանց աշխատանքի բնույթով պետք է լինեն զինծառայող, սակայն անմիջականորեն ներգրավված չեն մարտական գործողությունների պլանավորման, իրականացման եւ վերահսկման գործառույթներում։ Ներկայացված նախագծի էությունը կայանում է նրանում, որ երկու հիմնական տարբերություն կա գործող ատեստավորման համակարգի հետ, որ
այս մարդիկ արդեն լինելով որպես որոշակի նեղ մասնագիտական գործառույթներ իրականացնող եւ մարտական գործողություններին ոչ մասնակից, այս մարդիկ չեն հանձնելու շարային բանը ատեստացիան եւ չեն հանձնելու ֆիզիկականը։ Այսինքն հանձնելու են մասնագիտականը եւ ըստ այդմ հետեւաբար, քանի որ ռիսկի աշճանն էլ այս մարդկանց մոտ ավելի քիչ է, քան մարտականինը, մենք ենթադրում ենք, որ այս մարդկանց ատեստացիայի բարեհաջող անցնելու դեպքում բարձրացության չափը ավելի նվազ կլինի, քան մարտականինը։ Բարձրացվելու է աշխատավարձը, իհարկե ոչ այնքան ինչքան մարտականինը։ Եթե թվերի մասին խոսենք, այս պահին մեր հաշվարկներով մենք ունենք շուրջ 600 քաղաքացիական ծառայող եւ ունենք շուրջ 1700 զինծառայողներ, որոնք որ այս դասակարգման մեջ են լինելու, այսինքն ոչ մարտական։ Բյուջեի մասին խոսելով պետքա քննարկում ենք, դեռ վերջնական որոշում չկա, պետքա մի այնպիսի չափ որոշվի, որը մի կողմից գրավիչ կդառնա մարտական հաստիկներ զբաղեցնելը, որտեղ մեր խնդիրը ավելի շատ մարտական հաստիկացուցակը համալրելն է, բայց մյուս կողմից էլ չզբաղեցնելով մարտական հաստիկներ, մարդիկ պետք է ստանան որոշակի համարժեք հատուցում, որպեսզի իրենց կյանքը եւ կենցաղը կարողանան կազմակերպեն։ Մենք քննարկում ենք 50-ից 70% սցենարները, դեռ վերջնական որոշում չկա, ինչպես որ գործող ատեստավորման չէ, 50-ից ներքև չի։ Ոնց այսօրվա գործող ատեստավորման համակարգում այդ լրաբանների պրեմիաների չափը հաստատում է կառավարությունը, ստեղ էլ թողնված է, որպեսզի կառավարությունը որոշի այդ տոկոսը որքան կլինի։ Եվ վերջինը հաշվի առնելով հրատապությունը կառավարությունը խնդրել է, որպեսզի նախագծի փաթեթը քննարկվի անհետաձգելի ընթացակարգով։ Հրատապությունը ինչով է պայմանավորված։ Ուրեմն օր առաջ տեսեք, չէ, ավելի շատ process ունենք, որ այս մարդիկ, ովքեր որ պետք է ներառվեն այս խմբում, սպասումների մեջ են, իրանք հասկանում են, որ օրինակ ասենք ֆիզիկականը կամ շարայինը իրանք չեն հանձնելու, ասում են հնարավորություն ստեղծեք, մենք էլ ատեստացիաներին մասնակցենք, մեր աշխատավարձերն էլ բարձրանա։ Ավելի շատ հետևյալն է, որ մարդիկ կան, որոնք որ պատրաստ են ատեստավորում անցնելու, սակայն այդ հնարավորությունը մենք իրանց չենք ընձեռում, դրանով է պայմանավորված, որպեսզի դժգոհություններ չառաջանան։ Հորիզոնի այս թողարկումը ավարտվեց, կվերադառնանք կարճ դադարից հետո։
Գիշերը Մոսկվայի Դոմոձեդովի օդանավականում ձերբակալվել ադրբեջանցի հայտնի բլոգեր Կամիլ Զեյնալին, ով մեղադրվում է Արցախում հայերի դաժան սպանությունների մեջ։ Որոշ չստուգված տեղեկությունների համաձայն նա ավելի ուշ ազատ է արձակվել։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, նախ ինչ առհասարակ հայտնի նրա մասին։ Զեյնալին հայտնի հանձնավորություն է, հանրային դեմք է, հայտնի սպորտսմեն է եւ ֆիթնես մարզիչ է եւ Ադրբեջանում հեղինակություն ունեցող բլոգեր է, միայն Instagram-ում մոտ 1 միլիոն հետևորդներ ունի։ Իսկ մեզ համար նա ուշագրավ է դրանով, որ երկրորդ Արցախյան պատերազմի ժամանակ մի քանի դեպքերում մարդկության դեմ հանցանքներ է կատարել, մասնավորապես հայտնի է դեպք, երբ նա անձամբ գլխատել է տարեց հայ մի տղամարդու եւ հետաքրքիր է, որ անձամբ այդ տեսանյութը տարածել է ինտերնետի միջոցով, հասկանալի պատճառներով այդ տեսանյութը այժմ չենք ցուցադրելու։ Անցած տարվա մայիսին Հայաստանի ներքին գործերի նախարարությունը միջազգային հետախուզում է նրան հայտարարել, Հայաստանում նրա դեմ քրեական օրենսգրքի 4 հոդվածներով գործ է հարուցված, դա եւ մարդկության դեմ հանցագործությունն է եւ պատերազմական հանցագործություններ, պատերազմի ժամանակ արգելված մեթոդների կիրառմամբ եւ վարձկանների հավաքագրմում։ Հետաքրքիր է, որ Ադրբեջանում նա եւս մի քանի անգամ ձերբակալվել է եւ մեղավոր է ճանաչվել մի շարք հանցագործությունների համար, անգամ ազատազրկվել է հիմնականում խուլիգանության համար։ Մի դրվագում օրինակ հենց ոստիկանների ներկայությամբ ծեծկռտուք է կազմակերպել, մեկ այլ դեպքում դանակահարել է մի քանի անձանց։ Այժմ իր հարազատները պնդում են, որ Ղարաբաղյան պատերազմին նա չի մասնակցել, այլ ընդամենը այդ շրջանում բարեգործությամբ է զբաղվել։ Սակայն համացանցում հայտնի է, տարածվում են լուսանկարներ, որոնք իդեպ հենց ինքն է տարածել, որտեղ նա մասնակցում է ռազմական գործողություններին, ռազմական համազգեստով զինվորական, ընդ որում դեպքերից մեկում նա պատկերված է հայկական գյուղերից մեկի տունը թալանելու ժամանակ։ Այդ տեսանյութը դժվար չի գտնել համացանցում եւ թեև շարունակում են պնդել, որ նա ռազմական գործողություններին չի մասնակցել, հայտնի է, որ անմիջապես պատերազմից հետո նա պարգևատրվել է 2 զինվորական շքանշաններով՝ ազգային բանակ եւ հանուն հայրենիքի։ Կարող ենք միայն կռահել, թե կոնկրետ որ իր ուրեմն քայլերի եւ գործողությունների համար է նա պարգևատրվել, հավանաբար նույն գործողությունների համար, որոնց համար ժամանակին պարգևատրվել էր Ռամիլ Սաֆարովը։ Իդեպ Կամալ Զեյնալին ձերբակալվել է նույն այդ օրը, երբ տեղի է ունեցել Բուդապեշտում հայտնի իրադարձությունները։ Արտյոմ, հիմա հայկական կողմը կարող է պահանջել, որ նա հանձնվի Հայաստանին, այստեղ պատժվի, առհասարակ դա հնարավոր է։ Թեև Հայաստանի ներքին գործերի նախարարությունը պաշտոնապես հաստատել է այն, որ միջազգային հետախուզում է հայտարարել եւ այդ թվում ռուսաստանցի գործընկերներին համապատասխան փաստաթղթերը ուղղված են եղել, չի հաստատվում տեղեկությունն այն մասին, որ հենց Հայաստանի դիմումի հիման վրա է նա ձերբակալվել օդանավակայանում։ Համենայն դեպս Հայաստանի դատախազությունում մեր գործընկերներին պարզաբանել են, որ որևէ տեղեկություն այս փաստի վերաբերյալ չունեն։ Բայց որքան ես հասկանում եմ, Զեյնալի դեմ պետք է որ քրեական գործ հարուցված լինի նաև Ռուսաստանում, քանի որ 2020 թվականի մայիսին եւ հունիսին, այդ հիշում ես, այդ ծիրանային պատերազմ կոչվող այդ գործողությունները, երբ Մոսկվայում եւ Ռուսաստանի տարբեր այլ քաղաքներում ադրբեջանցիները հարձակվում էին հայերի վրա եւ ծեծկռտուք կազմակերպում եւ բախումներ հրահրում։ Եվ հայտնի է, որ Զեյնալին ահա այդ բախումները հրահրողներից մեկն էր եւ պարագլուխներից մեկն էր։ Կոնկրետ փաստեր կան, որոնք դա ապացուցում են։ Մասնավորապես համացանցում տարածվում է մի տեսանյութ, որտեղ երևում է կամ լսվում է, ինչպես է Զեյնալին իր հայրենակիցներին դիմելով ասում բառացիորեն հետևյալները. եղբայրներ, հեղեք հայերի արյունը, ինչ էլ տեղի չունենա, ձեզ կուղարկեն Ադրբեջան, մեր նախագահը մեզ հետ է, վերադառնաք հայրենիք որպես տղամարդիկ, լսում եք ինձ եղբայրներ, կան տղամարդ եղբայրներ, որոնք հայերի գլուխներ են կտրում։ Եվ չի բացառվում, որ իրականում նա Մոսկվայում ձերբակալված է եղել ոչ թե Հայաստանի ներքին գործերի համապատասխան դիմումի, այլ հենց կոնկրետ այս փաստի կապակցությամբ։
Եվ ինչ զարգացումներ են հնարավոր արդյոք։ Առայժմ նա կալանավորված է 2 օրով 24 ժամով եւ հավանաբար վաղը պետք է տեղի ունենա դատը, որի ընթացքում արդեն խափանման միջոց ընտրվի։ Ինտերպոլի կանոններով, եթե կա համապատասխան դիմում, նա պետք է որ արտահանձնվի այդ դիմումը ներկայացրած պետության, այս դեպքում Հայաստանին։ Սակայն Ադրբեջանում իրավապահները, լրատվամիջոցները, իրավապաշտպանները պնդում են, որ նա Հայաստանին չի կարող արտահանձնվել, քանի որ տարածքը, որում տեղի է ունեցել դեպքը, Հայաստանի տարածք չէ եւ Հայաստանի իշխանությունները անգամ ճանաչում են այդ տարածքը Ադրբեջանի սուվերեն տարածք։ Հայտնի է, որ ամենաբարձր մակարդակով Ադրբեջանի իշխանությունները միջամտել են այս գործի հետաքննությանը, դա հաստատում է Ադրբեջանի արտգործնախարարության մամլոխոսնակ Հաջիևը եւ փաստաբանն էլ ասում է, որ Ադրբեջանի դեսպան Փոլադ Բյուլբուլօղլին անձամբ է զբաղվում գործով։ Հայտնի է նաեւ, որ Փոլադ Բյուլբուլօղլին առաջարկել է, որպիսի խափանման միջոց ընտրվի ոչ թե կալանքը, այլ տնային կալանքը եւ այս դեպքում Ադրբեջանի դեսպանությունը տարածք տրամադրի նրան, որտեղ նա կարողանա անցկացնել այդ տնային կալանքը։ Սակայն փաստաբան Ալիքբեր Գարաևը, որը զբաղվում է այս գործով, տեղեկություն է տարածել, որի համաձայն հանցագործը ազատ է արձակվել եւ ինչպես ասում է փաստաբանը, շուտով կվերադառնա հայրենիք Բաքու։ Այս տեղեկությունը պաշտոնական չէ, որևէ պաշտոնական աղբյուր այն չի հաստատում, ես հույս ունեմ, որ տեղեկությունը կհերքվի, բայց եթե այս տեղեկությունը հաստատվի, դա իհարկե այսպես Մոսկվայի կողմից Երևանին ուղղված կարևոր ազդակ է լինելու, ամեն դեպքում պարզ է մի բան, որ Զեյնալին ճակատագիրը կապված է լինելու քաղաքական որոշումների հետ եւ այդ որոշումները կայացվելու են, կարծում եմ, բավական բարձր մակարդակի վրա։ Շնորհակալություն Արտем։ Եվ թողարկման վերջում նորից միանանք Փարիզ, որտեղ շարունակվում է ֆրանսիական դիմադրության հայ ազգի հերոս Միսակ Մանուշյանի եւ նրա կնոջ Մելինեի վերահուղարկավորման հարարողությունը։ Նրանց սաճուները ամփոփվում են Ֆրանսիայի մեծագույն գործիչների պանթեոնում, այս կերպ Միսակ Մանուշյանը կդառնա դիմադրության շարժման առաջին օտարազգի հերոսը, որը մուտք կգործի Ֆրանսիայի մեծությունների աճուները ամփոփող տաճար։ Պանթեոնում տեղի ունեցող հարարողությանը հիշեցնեմ մասնակցում է Հայաստանի վարչապետը, Ֆրանսիայի նախագահը։ Մենք հնարավորություն ունենք եւս 1-2 րոպե հետևել այս հարարողությանը։
Հորիզոնում այսօր այսքանը, բարի գիշեր։